Ողջույն հարգելի հեռուստատեսող, Boon TV-ի եթերում էթիկետից պրոտոկոլ վիդեոպոդքասթների շարքն է։ Ձեզ հետ եմ ես Վահան եւ Հասմիկը։ Ողջույն Հասմիկ։ Ողջույն Վահան։ Ինչպե՞ս ես։ Հրաշալի դու։ Հրաշալի, ինչպե՞ս դու։ Այսօր մենք մի հետաքրքիր թեմայի շուրջ ենք զրուցելու։ Այդ թեման յուրահատուկ թեմաներից է եւ կարծում եմ բոլորին հաստատ հետաքրքրելու է։ Խոսելու ենք թարգմանչական գործի եւ ընդհանրապես թարգմանության հետ կապված։ Եվ ա, ինչպես միշտ մենք միշտ մտածում ենք որ կան մասնագիտություններ որոնք որ ի սկզբանե հին վաղեմություն էսպես ասած ունեն, հա՞։ Մենք թվում է թե իրենք վերջին դարաշրջաններում են ստեղծվել, հա, նոր ստեղծված արդիական այդպես մասնագիտություններ են։ Երևի դա կապված է նրա հետ որ արդիականացումը հիմա ինքն ենք մենք զգում, այսինքն ավելի շատ կապի տեսանկյունից մաս աշխատանքային ցաշտում պետք է գալիս, քան նախկինում որ դա կարող էր ավելի հաճախ չլինել։ Ահա Կամ ավելի տրենդային են համարվում այդ մասնագիտությունները ու բուհերում ավելի շատ են տեղ դալիս, հա, այդ մասնագիտությունները՝ այ հա, որպես թարգմանական, այսպես մեկ արդակում, հա, համարել բաց։ Դիվանագիտական հարաբերություններում շատ հաճախ քաղաքական դաշտում թարգմանչական տեսանկյունից ելղել են հետաքրքիր դեպքեր, որոնք ով մնացել են պատմության մեջ որպես թարգմանիչի սխալ կամ թարգմանչական աշխատանքի թերություն, կարելի այսպես որակել, հա, որտեղ աշխատանքը լիովին չի կատարվել ամեն դեպքում, եթե իհայտ եկել նման բան։ Բայց շատ հաճախ նաև թարգմանիչները մեղավոր չեն, որովհետեւ երկրի նախագաները կամ նույնիսկ ղեկավարները թարգմանում են հենց իրենք ինքն, որովհետեւ շատ հաճախ հիմա ընթունված է, երբ որ երկրի նախագան, օրինակ, անգլերենով միջազգային լեզու է, ռուսերենով, հա, կարող է հենց ինքը տեքստային էսպես խոսել, դե մարդ է հիմա, բառը գիտի, այտենց Որիչ բառաս նրա փոխարեն ու այդտեղ vad իրավիճակներ են ստաց։ Հիմա անցնենք արդեն քաղաքական դաշտ եւ հասկանանք, թե ինչպիսի հետաքրքիր առանցություն ունի թարգմանչական աշխատանքը քաղաքականության հետ եւ ինչպիսի կիքսեր են առաջացել ընդհանրապես հանդիպումների ժամանակ, որտեղ մենք գիտենք միջև օրës, որ ոչ միայն թարգմանիչներ են աշխատում թարգմանչական աշխատանք կատարում հանդիպման ժամանակ, այլ նաեւ երկրի նախագաները, ու ղեկավարները, այլ պաշտոնատար անձինք հենց իրենք են քո ում այդ լեզվով թարգմանելով իրենց խոսքը մի անգամից եւ շատ հաճախ հանդիպում են այսպիսի բաներին, որոնք որ օրինակ, չգիտեմ, բառի բացատրությունը չգիտեն կամ մոռանում են բառերը, այսպիսի հաճախ դեպքեր պատահել են եւ հիմա հասմիկը կներկасնի մեզ, թե ինչպիսի հետաքրի դեպքեր են եղել թարգմանչական աշխատանքի հետ կապված։ Այո։ Ահա դա մի պատմություն կա Վլադիմիր Պուտինի հետ կապված։ Երբ հանդիպում էր միջազգային լրագրողների եւ նաեւ ռուս լրագրողների հետ, բավականին երկար տևող հանդիպում էր, բավականին տարատեսակ հարցեր էին հնչում եւ այնպես տացվեց, որ ռուս լրագրողը հարց ուղաց Պուտինին մի քիչ մեղադրական այն առումով, որ մեր գերմանացի գործընկերը ինչո ազգային արժեքներ առանձնապես չի տեսնում ռուսաստանի հա իշխանության եւ հանրության մեջ եւ այլն այսպեսի ինչ-որ տեքստ մեգադրական ուղղված դեպի պուտինը դեպի ռուսաստանը եւ հարցը վերջացնելուց հետո բավական երկար հարց ծավակերպեց հարց վերջացնելուց հետո նստեց եւ կանգնեց գերմանացի լրագրողը, ով թարգմանչի հետ էր այտեղ, ու սինխրոն թարգմանություն էր տեղի ունենում իր համար։ կանգնեց եւ ասաց ամենայն հավանականությամբ այս ասաց գերմաներեն ինչ որ տեքստ եւ ոչ թարգմանիչը կողքից թարգմաներ գերմանացի լրագրողի ասված տեքստը։ Ա պուտինը սկսեց թարգմանել անմիջապես գերմաներենից ասաց մեջ լրագրողը ծեր ծեր լրագրող գործընկերը գերմանացի ասում է որ դուք իրեն թերևս սխալ եք հասկացել որովհետեւ ինքը դա ի նկատի չի ունեցել հակառակ ինքը ռուսաստանում տեսել է ժողովրդավարություն եւ այլն եւ այլն մի խոսքով եւ շատ երկար գերմանացի լրագրողը խոսում է, էր պուտինը թարգմանում էր Ա, ու առաջին թարգմանությունից հետո ամբողջ բանի, հա, դահլիճի ողքեվորությունը ծափահարությունները, որ ոչ ոք չեր ակնկալում, որ հիմա Պուտինը սկսելու էդ արկանել անձամբ ինքը թարգմանել լրագրողի խոսքը Ու բնականաբար այստեղ արդեն հաստատ լուրը լրագրողը հայտնվեց վատ իրավիճակում, որով հետև استացված է այնպես, որ կամ իրոք ճիշտ չի հասկացել գերմանացու ասացը, միտքը, կամ դիտavorial տանում էր դեպի վիճաբանություն։ Ու մարտը ամենայն հավանականությամբ չգիտեր, որ իր երկրի ղեկավարը շատ լավ դիրապետում է գերմաներեն լեզվին իդիալական։ Ա, բացի գերմաներենը պուտինը էլի լեզուների էթիրապետում այդ իսկ պատճառով հաճախ այնպես է ստացվում որ այո ժամանակակար ժամանակ թարգմանություններ i think որ թե թարգմանություններ այլ ինչ որ պահերի ուղում է թարգմանիչներին կամ եթե ինչ որ բան այն չի լինում ինք համեն դեպքում հասկանում է այդպես նաև լավրովն է իրականում Դա, նա նա eltարգմանությունների ժամանակ ի, ինչ որ պահերի միջամտում է թարգմանիչների աշխատանքին դե երևի բան հա ռուսները այդպես են մնացած մնացած երկրներում ղեկավարները սովորաբար տենց առանձնապես չեն խառնվում թարգմանչական աշխատանքին իսկ ինչ ես կարծում եթե երկրի ղեկավարը ը չի թերապետում նորմալ որևիցե լեզվի հա նորմալ ասված է հետեւյալնա որ գիտի հա լեզուն բայց հաստատ ամբյոնից ելույթ ունենալու համար չի նախատեսված այդ իր աշարը լավ է թարգմանիչով լինի թե իր բան լեզա մտածողությունը ցույց տա Ահա գիտես բան, ամեն դեպքում այսպես է։ Երբ որ դու լավ չես տիրապետում որևէ լեզվի, բայց փորձում ես խոսել այդ լեզվով, կա հավանականություն, որ դու կարող ես սխալվել։ Իսկ երբ որ դու երկրի ղեկավար ես, սխալվելու իրավունք չունես։ Բնականաբար, այստեղ արդեն դիվանագիտության հարց է, երկրի հարց է, այսինքն դու գնացել ես ներկայացնելու ոչ թե քես Առոչ թե քո գիտելիքները որеве լեզվում, այլ քո երկիրը քո ժողովրդին։ Ցանկացած երկրի ղեկավար, ցանկացած, պետք է հասկանա մի բառ ճշմարտություն։ Ինքը որպես անհատ իհ չի հանդիսանում, հա, ցանկացած հանդիպման ժամանակ միջազգային։ Քալ երկիրան երկա։ Ինքը ներկայանում է երկիրը, դից քաջարով երբ դու խոսում ես ինչ-որ բան, պետք է մտածես, որ խոսում ես այն մարդկանց անունից, ովքեր քեզ ընտրել են, ովքեր քեզ տվել են իրենց վստահություն քვენ։ Երբ դու հակնում ես ինչ որ բան գնում ես ինչ որ մի տեղ, պետք է հասկանաս, որ դու չես գնացել քեզ ծույց տալու, դու քո անհատականությունը, քո բոլորից առանձնանալու հմտությունն ու ունակությունները չես ցույցադրում այդ մարդկանց մոտ։ Դու ներկայացնում ես այն մարդկանց, ովքեր քեզ ընտրել են, այսինքն եթե խոսենք Հայաստանի Հանրապետության մասին, հա, դու 2.800 հազար մոտ 3 միլիոն, հա, մարտու դեմ քեզ այնտեղ։ Էդքան մարտես։ Այսինքն դու այդ մարդկանց դեմքը պետք է պահես։ Այնտեղ չկան անձնական կապրիզներ։ Ամ ես կհակնեմ այն ինչ կուսեմ։ Ոճ գույցուն ունի առողակարք, գույցուն ունի դիվանագիտական, պաշտոնական էթիկետ, որին պետք է համապատասխանել։ Այստեղ մեծամտության հարց չկա, այստեղ աչքի ընկնելու հարց չկա, հատկապես երբ աչքի աչքես ընկնում, ոչ այնքան լավ տարբերակով, հա, աչքի ինքնել իհարկե կարելի է, բայց լավ տարբերակով։ Ու երբ դու իրոք ասելիք ունես, երբ դու կոդ աճքին կննելով ռեալ ինչ որ լավ բան է ստանում քո երկրի համար։ ա, Եթե ոչ չեմ կարծում որ իմաստունի vat տարբերակով աճքին կննել։ Խոսքը նաև թարգմանության մասին է, նաև լեզ, լեզվին տիրապետելու մասին է ոչ միայն հոգակապին, ոչ թե ա, համեն մեքսենք։ Այս դիսկոջ պատճառով ես օրինակ չեմ ոզի, որ մեր երկրի ցանկացած ղեկավարտը նախինում թե հիմա թե այում, հա, ովքեր որ կլինեն, ի՞մ դեմքը տան գետնով։ Ես ես դա չեմ ոզի։ Ես ուսումն եմ, որ իմ երկրի ղեկավարները ի՞մ դեմքը հակառակ մակուր պահեն, իմ արժեքը բարձր պահեն։ Այո, ըն դեպքում այդպես ենք, չէ՞, դրա համար ենք ընտրում ենք ղեկավարներ։ Մենք ամեն մեկը չենք կարող լինել ղեկավար, դրա համար մեր վստահության քվեն տալիս ենք կոնկրետ մարդու, ում վստ아ում ենք։ Ու չեմ ուզի, որ ին վստահությունը խախտվի։ Շնորհակալություն։ Քանի որ մենք խոսեցինք հայկական հատվաձի վերաբերյալ, ներկасնենք նաև վերջերս տեղ ունեցող մի դեպք, որը կապված էր Նենսի Փելեսի հետ, ով պաշտոնական անձով Ամերիկայ միացյալ նահանգներից եկել էր Հայաստան։ Հենց թարգմանչական աշխատանքի հետ կապված դեպքեր, որ որը մեծ քննարկման, այսպես բուրը քննարկման առի դարձավ սոցհարթակներում։ Այո։ Իհարկե։ Ոմан քննադատում էին թարգմանչին, ոմан արդարացնում էին թարգմանչին, ոմан մեղադրում էին ընդհանուր այդպես պրոտոկոլային պատասխանատուներին, հա, ովքեր որ այդ ամենիջը կառկաւորում են, եւ շատ հետաքրքիր էր, որ այս ամեն ինչում իմ անձնական կարծիքը ասեմ անձնական կարծիքի տեսանկյունից այստեղ թարգմանիչը ո՞չ այդքան մեղավոր է որքան պրոտոկոլային այդ պատասխանատուները ինչու որտեւ այստեղ երկրորդ լեզուական սարքնախ չուներ թարգմանիչը եւ երկրորդը խոսափող առանձին չուներ թարգմանիչը տես վայջան այստեղ թարգմանիչն իհարկե ուներ սխալ Հան խոսdata չի կարելի։ Կոնտակտային այդ դրա մասն է խոսքը իհարկե, դա սխալ է։ Այո, բայց այո, կարող է սխալ առողակարքային տեսանկյունից։ Տեխնիկական տեսանկյունից։ Եվ հետագայում երբ որ շատ երկար հայտորը խոսվեց այդ տեսանյութի մասին, բոլոր քննադատ էին, քննարկեցին թարգմանչին, ով իդեպ բավականին լավ մասնագետ է, հրաշալի մասնագետ է իր գործի։ Եվ ի վերջո ամերիկայի միացած լանկների դեսպանատուններ։ Այո։ Արաչնորթել դա չէր կարող այնպես ուղագի թարգմանիչ լինել, հա։ Ա տես, իմ ինչքանով որ ե, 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 ես հետագայում, հա, տեղեկացա ինֆորմացիա ունեցա, և, <mimic> Ես չգիտեմ դա ինչքանով է պատասխանո համապատասխանում, հա, իրականությանը, անգամ ինքը չպետք չպ է թարգմանություն աներ, parzapas ինչիքան է։ Ահա ինչիքան է, հա, ոնց որ թե տեղի ունեցել եւ ինքն է արել։ Ես չգիտեմ սա ճիշտ է թե սխալ, բայց ամեն դեպքում տեխնիկական խնդիրը բերեց նրան, որ մարդը առանց այդել գերլարված վիճակում, որով հետեւ ամենօր չէ, հա, որ Հայաստանի Հանրապետությունում նեսիփելոսի նման աշտանն տարանձինք են գալիս Ամերիկայի մեծալ նահանգներից եւ բնականաբար նորմալ է ուրիշանը երբ որ դու դեսպանի համար ես թարգմանություններ անում կամ այᱪքի տամ այդ այդ շրջանագի հա մարդկանց համար եւ լրիվ ուրիշ բան է երբ որ դու թարգմանություն ես անում Նենսի Փելոսի համար ով բավականին երկար ձեքտեր ասում մի բարձրախոսի մեջ եւ բնականաբար պետք է մարդուն հասկանալ որ թարգմանությունը սինխրոն է եւ ներողություն բայց ես հիմա պետք է ձեզ թարգմանեմ հիշ... որ պիսի կարողանամ հիշել այդ ամբողջ հետաքիրը այո որը որ պետք է թարգմանել որովհետեւ իրօք շատ շատ պատասխանատու է ամեն տառը ամեն բառը նման հանդիպումների ժամանակ а որbizի ամբողջությամբ միտքը տալ հանրությանը եւ մյուս կողմի, հա, ռեկավալներին չլինեն հանկարծ սխալներ, չլինեն բաս թողումներ, որովհետեւ ոնց մինչ առաջ խոսում էինք, դա մի ամբողջ երկրի ճակատագրի հարց է։ Եվ հետո այնտեղ տեքստային մռացություն նաեւ եղավ, երբ որ դա իհարկե գերլարվացյունի արդյունքում է դա միշտ լինում, է էպսի լավիճակներ գրեթե պետք է չլինեն բայց այդտեղ ստացվեց նաև մի այդպիսի դրվակ բացինա որ կոնտակտային էսպես հրում տեղի ունեցավ իբրև Ես ոսացել եմ հերթնե ասելու։ Իրականում ամենամեծ սխալը հենց դա էր։ Դիպչելը։ Դիպչելը, պաշտոնով բավականին բարձր, հա, մարդու քաղաքական գործ չի, դա դա միանշանակ սխալ էր, եթե լիներ օրինակ Անգլիայի արխայական ընտանիքից ինչ-որ մեկը, հա, դա կքննարկվեր շատ երկար ժամանակ, ճանաչելի բավական երկար քննարկվեց, բայց կքննարկվեր բավական երե կար նյութեր կտպագրվային միջազգային բոլոր հարթակներում սա բարձրացանվել էի դեպքում կպնել պաշտոնատար անձի բավականին բարձր հա պաշտոնի չի թույլատրվում իսկ արխիվական տանիցում առ հասարակ չի կարելի դիպչել հա ցանկացած անཐամին այդ այդ ընտանիքի անձեռնմխելի երբ ոբամայի քինը հանդիպան ժամանակ ղեզաբեթ 2-րդի հետ ա, մեջքից գրկեց թագուհին անգլիայի Բոլոր թերթերը գրում էին այդ մասին, շատ երկար ժամանակ բոլոր նորությունները խոսում էին այդ մասին, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների առաջին լեդին, հա, առաջին տիկինը չի չի դիրապետում էթիկետին բացարձակ եւ չգիտի որ չի կարելի դիպչել թագուհին։ Այսինքն դիպչում են բացառապես ձեռքսեղման ժամանակ մնացած ոչ մի պարագայում ոչ մի դեպքում նույնիսկ մեծ ցամկոցան դեպքում նույնիսկ հարցնել չի կարելի կարելի է ձեզ չգիտեմ գրկել թե ոչ ու պարզապես չի կարելի չէն դիպչում եւ վերջ այսպես է կանոնը սա խախտ կանոն է բայց 파สตացի ոբամայքին խախտեց դա եւ շատ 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 երկար ժամանակ դա քննարկվեց հիմա էստեղ ես չեմ ասում որ նենսի փեոսին իզաբել 2-րդ թագուհին է բայց ա, ա, ամեն դեպք դեպքում այո դիփթել <laughs> դիփթել նրան թարգմանչուին իհարկե իրավունք ճուներ բայց դա հիմա մարտն ինչպես ասեր որ ես պետք է թարգմանեմ ներողություն հենց այդ միկրոֆոնի մեջ Ամեն դեպքում այստեղ տեխնիկական ամեն առաջնայինը տեխնիկական հարցի, այսպես խն, խնդիրներ, որը mm -hmm. որ արկա էր։ Եթե դալիներ པարզ է, որ մնացած այդ կոնտակտային վիճակները կամ դաթարը եւ այլն, mm -hmm. ավելի գեղեցիկ կդիտարկվեր, քան այս yeah, պարագայում, որը որ տեղ ունեցավ, հա։ Եվ իհարկե Հայաստանից անցնենք միջազգային հարթակ, որտեղ կխոսենք։ Գնանք Սովետ։ Գնանք Սովետ գնանք սովետ դեսնենք խրուշովի։ Այո։ Հանդիպենք Խրուշովի հետ Խրուշովը այն ղեկավարներից էր սովետ միության, ով սիրում էր օկտագորցել ժողովրդական ասացվածքներ, ասույտներ, հա։ Շատ էր սիրում եւ դրանով իսկ անընդհատ իր թարգմանիչներին դնում է շատ վատ վատ վիճակի մեջ, որովհետեւ բառացի թարգմանել այն ինչ ժողովրդական ասացվածքն է ասում, դա այո, դա շատ դժվար է, normal չէ, իսկ այդ պահին արա կողնորոշվել եւ թարգմանել այնպես ոնց ոնց պետք է տեղ հասցնել միտքը, շատ դեպքերում թարգմանիչները չեն հասցնում իբրեւ պարզապես, հատկապես երբ սինխրոն թարգմանության մասին է խոսքը։ Եվ ստացվում է այնպես, որ Խրուշչովը հանդիպում է Ամերիկայի միացյալ նահանգների նախագահ Նիքսոնի հետ։ Մոսկվայում, երբ տեղի ունենում ծուցա ծուցահանդես, բավականին մեծ ծուցահանդես էր տների օ, Ամերիկայի եւ Սովետ միության, հա, բնակարանային, տնային ծուցադրություն է շատ մեծ а եւ այնպես տացվեց, որ նրանք մոտեցան ամերիկյան տաղավարի, որը տիպիկ ամերիկյան տուն էր, kahavorel, հա, մասնագետները kahavorel էին տիպիկ ամերիկյան տուն, հագեցած ամեն ամեն ինչով։ Ներքևի աչքնակարում է տեսնում ենք մենք, չէ՞։ Այո, խոհանոց, լվացքի մեքենա, սառնարան, որի մեջ ամեն հնարավոր ստելիկ կա ննջասենյակ, հագեցած տեխնիկայով, օթորակիչով եւ այլն եւ այլն, ասինքան տիպիկ ամերիկյան տոն։ Ամ եւ Խրուշովը ես ամեն ինչը տեսնելուս բավականին տարօրինակ դեպքի արտահայտություն է ունենում а եւ փորձում է բացատրել និចսոնին որ իսկ այդ ժամանակ սովետ միությունում բավականին արագ տեմպերով կառուցվում էին մեծ բոլորից հայտնի մինչ օրս երևի գույցումնեցող խրուշչովկաները եւ Խորշով փորձում էր Նիքսենին բացատրել, որ դ դե ունենալ սեփական տուն, հա, դա ճոխություն է, ավելի նպատակահարմար է եւ ավելի պետություններին ավելի ձեռնտու է, որpիսի բնակիճ քաղաքացիները բնակվեն բազմամբնակարան շենքերում որը բնականաբար այդքան հագեցած չի լինի տեխնիկայով, եւ երեւի բոլորս կհիշենք այն ժամանակ ա, մեր ծնողները պատմում էին, որ ա, իրենց ծնողները իրենք նաեւ, հա, միշտ սննդի հետ կապված խնդիր իհարկե չեն ունեցել խանութներում ելել է այն ինչ պետք է նա ուտելու համար, հա, բայց Ամերիկայի, Եվրոպայի հետ համեմատելի չեն եղել խանութների բան մտերքները, հա? եւ բավականին մեծ ճողություն էր համարվում այն, ինչ որ ռուսները եւ ոչ միայն ռուսները տեսնում էին ամերիկյան տաղավարում և խրուշով բնականաբար պետք է, չէ, փորձեր բացասական տեսանկյունից այդ ամենը դիտարկել եւ ասել, որ դենտանեկան զամբյուղը չի համապատասխանում նրան, որ եւ այլն, եւ այլն, դա այդ այլ, ամենը պահելը բարթ է, այդ ամենը ձեռք բերելը բարթ է, Իքսը իհարկե համաձայն չէ այդ ամենի հետ եւ կարծում էր, որ ամեն երկրի քաղաքացի պարտավոր է ապրել արժանապատիվ եւ պարտավոր է եւ արժանի է ունենալ այն ամեն, ինչ ինքը ուզում է ունենալ, ուտել այն, ինչ որ ինքը ուզում է ուտել, այսինքն իրեն չպարտադրեն սնունդ։ Դու կարող ես ուտել այս տեսակի երշիկը։ Ոչ, դու կարող ես ունենալ մի քանի տեսակի երշիկի հնարավորություն ու ներել ցինքդ որն ես դու ուզում ուտել։ Եվ այս ամենից բարգացած, որտեվ Նիքսոնը ոչ մի կեր չեր համաձայնվում Խրուշչևի մտքի հետ, այս ամենից բարգացած Խրուշչով նա ասում է՝ мы покажем вам кускино мать. եւ թարգմանիչը իհարկե կհամոկացի մեջ չի-չի-չի կողմնորոշվում ինչպես թարգմանել եւ թարգմանում է բառացիորեն հաճոր ᱛորին դե նյու յորք տայմս-ամսագրում թերթում լույս են տեսնում լույսը տեսնում հենց այդ վերնագրով հոդված, հա անգլերեն թարգմանությամբ բառացիորեն եւ բոլոր ամերիկացիները մտածում են որ խրուշովը իրենց խոստանում է ինչ որ ջրածնային ռումբով վախեցնել Բնականաբար էս ամենը քննարկվում է, բարձաբանվում է, հասկանում են ինչի մասին է խոսքը, եւ համանացի ցաղելին են, որ ամերիկացիները մտածում են, որ այդ ջրածնային ռումբը հենց այդպես էլ կոչվում է։ Այո, կուսմա կամ կոզմայի մայրը։ Եվ իհարկե բავական ցիաղելը ռուսերն իմացող մարդու համար իսկ ամերիկացիների համար բնավտի ծաղելի չէր, որովհետեւ մարտիկ հազկացել էին այն, ինչ նու այն ժամանակ մարդը իրար վախեցնում էին, հա, այդ տեսակ zinc-ով եւ բնականաբար մարտիկը մտածել են, որ իրենց վախեցնում են ջրազնային zinc-ով, որը ունի ծիտաղելի անվանում։ Բայց անվանումը այստեղ շատ հետաքրքիր տարբերակով է, ինչ որ հա եթե դու այդ ֆոլկ մշակութինչես տիրապետում որովհետեւ շատ հաճախ թարգմանչական աշխատանք իրենից ոչ միայն բառացի եւ ընդհանրապես տեքստային թարգմանություն է ներկայացնում այլ եւ մշակութային տիրապետում որովհետեւ ոչ բոլորը կարող են օrneğin արաբական երկրների տեքստային թարգմանություն իրականացնել զուտ այն պատճառով որ այնտեղ կա կրոնական դոգմատիկ խոսք հա որը որ պետք է իմանալ կրոնական տեսանկյունից բայց այնտեղ դիալեկտներ կան տարբեր

այդ երկրների ղեկավարները միջազգային հանդիպումների գնում են իրենց անձնական թարգմանիչներով, եթե գիտեն, որ խոսելու են կոնկրետ ինչով diagonally հետագայում այնպես է լինում, որ արդեն Խրուշովն է լինում Ամերիկայում, եւ նորից Խրուշովն օգտագործում է իր սիրած արտահայտությունը, հա մը պակաժնվամ Կոսկինոմայց, եւ թարգմանիչները արդեն պատրաստված էին, արդեն թարգմանել էին ամերիկյան, հա, ամերիկյան համարեկ տարբերակն էին գտել։ Ա, բայց Խրուշով ինքը հասավ օկնացան թարգմանիչներին եւ ասաց ինչու ինչ, ինչ էք տարապում, ինչ էք տանջվում, պարզապես ասեք թարգմանեք էսպես, մենք ձեզ ցույց կտանք այն ինչ դուք դեր չեք տեսել։ Բնականաբար թարգմանվեց հենց հենց այդպես եւ հետագայում էլ արդեն եթե թա այդ արտահայտությանը թարգմանչան իմաստներ կարիկներ լինում միանգամից թարգմանメイン հենց այդ տարբերակով։ Ա, խրուշովի նման նաև ռլադիմիր պուտինը of սիրում է շատ օկտագորցել, հա, ժորթական ասացվածքներ եւ շատ հաճախ է օկտագորում ամերիկայի կոգմի հետ հանդիպումներից մեկի ժամանակ այսպիսի մի արտահայտություն է անում ա, որ ա, սեպական ա, սամովարով ա, չեն գնում տուլա а եւ թարգմանիչը շատ արագ կողնորոշվում է եւ անմիջապես թարգմանում է արդեն ամերիկյան տարբերակով, հա, որ է պետք չէ աճուխ տանել Նյուքասլ Ա, այսինքն, ըհ, Ամերիկայում եւ արհ հազարակ, հա, Ռուսաստանից դուրս շատ քչերը գիտեն, երիտե ոչ ոք չգիտի ամեն դեպքում երկրների ռեկովարներից, հա, որ Տուլան հայտնի է իր ինքնաեռների արտադրությամբ։ Այդ նույնը անտար գնալ ցախտանել այդ վիճակը հայկական այո համարժեքն է այո իսկ փաստացի ստացվում է այնպես որ թարգմանիչը շատ լավ տիրապետում է ասացվածքերի նաև ամերիկյան հա դրա համար մի անգամի ծարտեն համարժեքն է այո գտնում ավարկյանական թարգմանում է ածուխի հետ կափաս նյուքասլի որովհետև այնտեղ էլ հարուստ քարածխային հանքեր կա այո հայտնի է ածուխի հանք այս պատմությունը ֆանտաստիկ պատմություն է այստեղ նաև Թերշար Օստվաց այո այստեղ նաև տեսանյութ կունենանք ելցինի եւ Բիլ Քլինտոնի հանդիպումն է Բիլ Քլինտոնը եկել էր Ռուսաստան որպիսի ավելի լավացնի, հա, երկու երկրների հարաբերությունները, ավելի լավացնի ասածը, այդ մի քիչ ջակերտների մեջ հասկանանք, որով հետև էնպես չէր, որ ֆանտաստիկ լավային հարաբերությունները պետք է լավացնել, հարզապես այդպես էին մեկնաբանում։ ա, և պետք էր պետք է լիներ բავկանին մեծ press conference, հա, երկու նախագահների մասնակցությամբ հասկական դահլիճում հավաքվել էին, բავկանի շատ լրագրողներ եւ սպասում էին ա, երկու նախագահների մոտքին այո։ եւ Դուրս են գալիս հանդիպման լրագրողների հետ նախագահները Յելցինը դիմում է կանգնած լրագրողներին եւ ասում է հետեւյալ արտահայտությունը եւ ուզում եմ Ձեզ ասել, որ դուք այս անգամ էլ զախողեցիք։ Եվ այս արտահայտության վրա երբ արվում է տարբերմանությունը, Բիլ Քլինտոնը սկսում է քահքահ ծիծաղել։ Լրագրողները ոչինչ չեն հասկանում։ Ահա, այս հանդիպումից հետո շատ երկար ժամանակ սկսում են քննադատել թարգմանչին, որ ինչ որ ըստ ամերիկացիների, թերևս արվել է ինչ որ թարգմանություն այնպեսի բառի, որը որ շատ vast նշանակություն է ունեցել, այդ իսկ պատճառով կոնտեքստին չի համապատասխանել եւ ծիծաղեցրել է Քլինտոնին եւ այլն եւ այլն, բայց այելցինը նկատի ուներ կոնկրետ միտք, որը ուղում էր հենց լրագրողներին, որովհետեւ լրագրողները ասում էին, որ կտեսնեք այդ հանդիպումը տեղի չունենալու եւ գլին բիլ քլինտոնը ռուսաստան չի գալու։ Եվ ելցին ընդհանեն ասում էր, որ ինչպես շատ հաճախ այս անգամ էլ դուք ծախողեցիք, ձեր կանխատեսումներ սխալ են բայց թե ինչու է ծիծագում քրինթոնը դա ունի իր նախապատմությունը։ Հետագայում արդեն համիազգայնագետներ պատրաստելու ընթացքում հա համար صار մեզ պատմությունը քննարկվում է, որպես դաս ընթաց ներկայացվում է եւ դասախոսները պատմում են, որ իսկապես դասընթաց Այո։ Օգի խմել։ Այո, իրականում Յելցինի խմելու հետ կապված շատ-շատ թեմաներ կան а եւ այո դասախոսները պատմում են ուսանողերին այն մասին, որինչ լրագրողների հետ հանդիպումը ելցինը քրինտոնին առաջարկում է խմել մեկական բաժակ։ Քրինտոնը համաձայնվում է եւ խմում է ելցին նրան տալիս է 50 մլգ mm օղի, ինքը խմում է 100 մլգ mm օղի а եւ առաջարկում է խոմել նաեւ երկրորդ բաժակը ክլինտոնը հրաժարվում է ասելով ոչ դա այլ ինձ բավական էր դեռ մի բան էլ շատ ելսինը լասում է, է դու այդ տեսակ հզոր երկրի ղեկավար ես եւ արեցիր տակդ դա ելսինը բարձ հասարակ մարդ էր ասում էր այնինչ ուզում էր ինչ որ մտածում էր а եւ ստացվում է այնպես որ երկու թարգմանիչ են գտնվում ներկա հա այդ հանդիպմանը ոչ պաշտոնական թարգմանիչներից մեկը թարգմանում է բառացիորեն այո արեցիր տակը տարբերակով թարգմանիչներից մյուսը թարգմանում է այսքան հզոր երկրի ղեկավար է եւ այս հարցում ծախողացիր Ահա, որտեղ է թակնված շանդը։ Ահա, եւ եւ երբ է։ Արդեն press conference-ի ժամանակ լրագրողներին դիմում է ելցինը, ցախողելու հետ կապվածանում է արտահայտություն, որ դուք այստեղ ցախողեցիք, ի դեպ ասում է հենց այդ բառը, այսինքն՝ նի նկատի ունի հենց ցախողելը եւ ասում է ցախողելը։ Եվ քրինդը նա արտ թարգմանչից լսում է այդ բառը անգլերենով մտածում է որ ելցինը այստեղ էլ ասել է նույն կոնտեքստենի չորեն այո այո այ հաճարտահայտությունը որ նա ասել էր իրեն եւ սկսում է ցիծաղել բայց իրականում կարա կոնտեքստում դա ծախողել նշանակել հին չեսնե իրականում նույն համանշային ով համանշային ով թարգմանելն այդպես ամենանավանակած ամենպես էլ նշանակում է բայց ընդան երկու մտքերով սկսում է ծիծաղել բնականաբար դրա մասին դրագրողները եւ արդեն ամբողջ ռուսաստանը եւ աշխարհը իմանում են շատ ավելի հուշ երբ սկսվում է դասավանդվել այդ թեման։ Իսկ մինչ այդ այդպես էլ խեղճարդ march-ին են մեղադրում বিল քլինտոնի ծիծաղի համար։ Էս էլ է պատմությունը բավականին հետաքրքիր։ Հաջորդի գայթակղության SCM դիմանամ, որովհետեւ դեվ տարտե պատկերված։ Այո, բավականին սիրելի։ Բավականին համեղ։ Էսպես թխածքներից, քարտշավենիկներից մեկն է։ Դե լսում ենք ասմիկ։ Ինչ կպատմես այս համեղությունից։ Դտես։ Այ Մանուել Մակրոնն է, իմ շատ-շատ սիրելի։ Համ Մակրոնը։ Մեն գիտենք, որ Հանդիպում է Ավստրալիայի, այո, հանդիպում է Ավստրալիայի վարչապետի հետ ամ լինում է ոչ պաշտոնական mass, հա, հանդիպման, որտեղ ի պատի մակրոնի ընդունելություն է կատարվում, ընթրիկ է մատուցվում եւ ֆանտաստիկ կերպով լավ է անցնում եւ մակրոնը որպես շնորհակալություն որոշում է իր խոսքն ուղել 🇦🇺 Ավստրալիայի վարչապետին եւ փոխանցել իր շնորհակալությունը նաեւ նրա տեխնո չը а եւ եսպես ասեմ հա լեզու սովորող մարդիկ սովորաբար մի քիչ հումորով են վերաբերվում ֆրանսերին եւ անգլերենի ուսուցմանը երբ անգլացիները պետք է ֆրանսերեն սովորեն հա ասում են, են վերծրու ցանկացած անգլերեն բառ արտասանի այն ֆրանսական մանյերաներով եւ ինտոնացայով եւ դուկ ունենաս ֆրանսերեն լեզու։ Հիմա Մակրոնը այս հանդիպման ժամանակ որոշում է անել ճիշտ հակ, հակառակը, վերցնել անգլերեն, վե, վերցնել ֆրանսերեն բառ եւ ներկայացնել անգլերեն տարբերակով եւ օգտագործում է, գործածում է անգլերեն delicious բառը, որը Ֆրանսերեն տարբերակով, հա, ֆրանսերեն լեզվում՝ ի տարբերություն անգլերեն լեզվի, մի փոքր այլ նշանակություն ունի։ Այդ եւ այդ դելիցիոն բառը, որը նա օգտագործում է, նկատի ունի հարգարժան իմ կողմից շատ հարգելի դիկնոթը, այո, իմ աստով։ Ա, բայց անգլերենում դա միմիային վերաբերվում է ուտելիքին համեղ իմաստով եւ տածվում է այնպես որ ओर... աշքան դելիկատես բառն է դելիցիոս է ամենայն հավանականությամբ հարմատական ամեն, իմաստով նույնիսկ կապը ունի որտեղ որ ֆառացիորեն, եթե համեղ ուտես, դելիկատես, այս իմաստային հարաբերության մեջ է։ Ու ես պատկերացնում ինչ որ մեկի ասես դելիկատես իմաստով արդեն բարզ է, թե ինչ խոջնտոտե առաջացած է։ Դե դեպտես, անգլերեն delicious-ը, հա, որը միայն ուտելիքին են ասում եւ ֆրանսերեն déliceum հանդուրժտամ նույնն են։ Բայց իմաստային մի փոքր տարբեր են, այո а եւ տացվում է այնպես որ մակրոնը ավստրալիայի վարչապետին ասում է խնդրում եմ ձեր շնորհակալությունս հայտնել նաեւ ձեր համեղ տիգնոջը հրաշալի ընդունելության համար իհարկե բավականին զիծաղելի է տեսարանը լինում ավստրալիայի վարչապետը ծիծաղում է սարդարհետությունից հետո բնականաբար նրանց հարաբերությունները չեն չանում, որովհետեւ ամենից ավելի քան բարդ է լինում թե ինչ տեղի ունեցավ, ինչու համար հենց այդ բարո օկտագործվեց։ Եվ ծիծաղում են, եւ անցնում առաջ սրան այդ կապված ոչինչ ոչինչ չի խոսում 🇦🇺🇦🇺 Ավստրալիայի վարչապետը, որպես ջենտլմեն, եւ այդպես գեղեցիկ այո, բարինոթայի վրա ավարտվում է վարա, նրանց հանդիպումը այ տե սովետական միության ժամանակ կար էսպիսի բան հա որ չնաց հիմա էլ այդպես է որ բարձրաշտան Պաշտոնյաների առաջի դեմքերի թարգմանիչները արդ կորց նախարարության աշխատակիցներ են ովքեր ընտրվում են բավականին խիստ ընտրությամբ բավականին լրջագույն ընտրություն են անցնում եւ այն ժամանակ կար մի էսպիսի շատ հետաքրքիր բան տրվում էր ուղիղ հարց թարգմանչին հըհ դու խմում ես եւ ճիշտ պատասխանը այո ես խմել գիտեմ եւ աշխատանքի չեն վերցնում այն թարգմանիչներին ովքեր չեն խմում ինչու а, որովհետեւ սովետ միության ժամանակաշրջանում, հա, մտածում էին, որ հնարավոր է այն մարդուն, ով խմել չգիտի, ցովոր չէ խմելուն, ցովոր չէ অ্যালկոհոլի դոզային, հեշտ է 1-2 բաժակ խմեցնել եւ ստանալ ինֆորմացիա, որը որ չպետք է տալ։ Եվ, քանի որ, հետ մտավախությունը կար նրանք աշխատում էին աշխատակիցներ ունենալ այնպիսի մարդկանց ովքեր գիտեն ոչ թե խմող են ոչ թե հարբեցող են այլ ովքեր գիտեն խմել ովքեր դիմանում են ալկոհոլի ողշակի դոզայի թարգմանիչ առնդեր գծված որպես պրոֆեսիոնալ խմող այս դեպքումի մասնագիտությունն է ստացվում եւ տես իմ տրավմաբանություն դրա մեջ բնականաբար կա Ա, հենց այնպես ոչինչ չէ արվում, հիմա իհարկե այդպես չէ։ Հիմա մարդը կարող է հագից հražարվել եւ ուտելիքից եւ խմիչքից։ ա, Շատ հանդիպումների ժամանակ, շատ շատ հանդիպումների ժամանակ էլինում, որ ընդմիջումներին կամ անտրիկների Պարագայում, հա, ენტրիկների ժամանակ թարգմանիչներին ըստ էственում են հենց նույն սեղանի շուրջ, ինչ սեղանի շուրջը նստած են առաջին դեմքերը։ Նրանց համար բնականաբար նույնպես դնում են ապսե եւ բաժակ, բայց աթորը դնում են ռեկավարի աթորից մի փոքր հետ, որը քի չխանգարի ռեկավարին, հա, ուտելու ընթացքում։ Ահա բայց նաև լսի այն ինչը ասում են եւ կարողանա միանգամից թարգմանել։ Մի փոքր խոսեմ բանի, հա, հաստի հետ կապված, նաև թարգմանիչների ըստ ողակարքի եւ էթիկետի թարգմանիչները պետք է հักնվեն խիստ, բավականին խիստ դասական։ Եվ MPC գույների մեջ, որ աչք ցակող չլինի։ Այսինքն, երբ դու նայում ես երկու ռեկավարների, հա, հանդիպումը, դու պետք է թարգմանչին չնկատես։ Որտե՞ն է նրա համար, որ նա նստած է մի փոքր ավելի հետ, կան երկրի ռեկավարը, կամ նրա կողքին մի գույց է եւ կադրից դուրս ինչ որ հաճախ ասեմ տեղի ունենում օպերատորները, հա, շատ հաճախ կտրում են թարգմանիչներին, կադրից հանում են, բայց նրանք կողքն են առաջին դեմքի։ Ամ զուտ պատճարով, որ, Ա, են պատճառով, որ աչք չցակեն, ուշադրություն չգراվեն իրենց վրա, ոչ իրենց հակոստի գույնը, ոչ իրենց զարթերով, այլին դասական եւ համեստ գույների մեջ հակոստներ են կրում թարգմանիչները։ Այ եւ թարգմանիչ լինել առաջին դեպքի դա նշանակում է շատ մեծ պատասխանատվություն ունենալ կրել իր վրա նախ այն պատճառով որ սովորաբար այդ տեսակ հանդիպումների ժամանակ առաջին դեմքերի հա թարգմանությունը արվում է երկու տարբերակով կամ սինխրոն թարգմանություն կամ հաջորդական թարգմանություն սինխրոն թարգմանությունը շատ ավելի բարդ է բայց բայց սինխրոն թարգմանությունն արվում է երեք բարի բաց թողումով, այսինքն բացես թողնում երեք բառ եւ սկսում թարգմանել, այսինքն դու միշտ սփիքերից հետես երեք բառով։ Իսկ հաջորդական արդեն շատ կարեւոր է սփիքերի գրագետ մտքի ձևակերպումը, շարադրումը, որովհետեւ սփիքերը ինքը պետք է հասկանա ինչպես անել, որ թարգմանչի համար լինի հեշտ հաջորդական թարգմանություն անել, այսինքն արտասան արտահայտել, հա, որոշակի կարճ, բայց ավարտուն միտք, հետո շարունակել հաջորդ միտքը, այսինքն միտքը չլինի շատ երկար, որpիսի մարդը իհի ամբողջ ցամբ եւ կարողանա թարգմանել, բայց լինի նաեւ ավարտում, որpիսի թարգմանչի համար հեշտ լինի ավարտուն գաղափար, միտք ունեցող բան ներկայացնել, հա, նախադասություն ներկայացնել ամ եւ որբես ամփոփում եմ աս ամենի ասեմ հա որ թարգմանիչները երբ անցնում են աշխատանքի եւ գիտեն որ իրենք լինելու են երկրի առաջին դեմքի թարգմանիչ կամ բարձր պաշտոնատար անձանց թարգմանիչներ նրանք նախ կան աշխատանքային ཐոնվելը, ստորագրում են այս այդ պային, այսինքն ստորագրում են պայմանագիր, որտեղ հստակ կետեր կան, եւ այդ կարեվոր կետերից մեկն այն է, որ իրենց աշխատանքի մասին չեն խոսում անգամ ընտանիքի անդամների հետ, այսինքն а ոչ մենք չեն ասում թե ինչ հանդիպում հանդիպումներ են եղել, ինչ են քննարկվել, այլ նաև չեն ասում որ հանդիպումներ եղել են առ հասարակ։ Եթե այդպես պետք է։ Ահա։ Ալբան, որ մենք տեսնում ենք են, ինչ տեսնում ենք եթերներից, այո, եւ լրիվ ուրիշ բան, որ նրանք հասն բաներ, որը որ իրավունք ունեն։ Դե բնականաբար մոլորս շատ լավ հասկանում ենք այդ հանդիպումները միայն էկրանից տեսածը չի, հա, հանդիպումների ժամանակ շատ խոսվում են, են թեմաների մասին а որը որ երկու երկրների ղեկավարների առանձին քննարկելիքն է դա չի հանրայնացվում դա չի բարձրացվում բացառությամբ այն դեպքերի, հա, որ մենք նախորդ մեր հաղորդումներից մեկի ժամանակ, հա, ոդկաստներից մեկի ժամանակ խոսում էինք, որ պատահական լինում է այնպես, որ հանկարծ միկրոֆոնը միացրած է մնում եւ մարդիկ ասում են այն ինչ որջ պետք է ասեն, այո, լսվում է այն ինչ որջ պետք է մնাক ադրից դուրս։ Եվ այո, թարգմանիչները նաև այս ամենին ներկա են լինում, բնականաբար։ Բայց սրա մասին մենք չենք իմանում, եւ չենք իմանա, ինչեւ էն են պա, ինչեւ հանկարծ պատահական ինչ-որ մեկի միկրոֆոնը միանցած մնացած չլինի։ Թարգմանիչների մասին իներևի թե այս քանը մեծ հաղորդման շրջանակներում բավական է։ Հարգելի հերոստադիտող, այսքանով ավարտվեց թարգմանչության եւ թարգմանիչների վերաբերյալ հաղորդաշարը։ Միևնույն ժամանակ ցաներ եւ պատասխանատու աշխատանք է լինել թարգմանիչ, որովհետեւ եթե քաղաքական եւ ընդհանուր պրոտոկոլային այսպես հանդիպման թարգմանությունը հետեւաբար այն իրենից պատասխանատվության ղերաշչան է պարունակում, որովհետև դու ոչ միայն ներկացնում ես քեզ կամ երկրի ղեկավարին, այլ ամբողջ մի պետություն եւ քո բարերից են կահված հաջորդական գործողությունները, որ պետք է տեղի ունենան քո երկրում։ Շնորհակալություն այսօր այսքանը։